Աջ թուլակողում, լեղապարկի շրջանում, ամբողջ օրգանիզմով ճառագայթող ցավերը, ստենոկարդիայի նոպան, մի քանի օր տևող մերթնդմերթ ուժգնացող որովայնային ցավը կարող են վկայել մի քանի հիվանդության սրացման մասին։ Սակայն սրանք հենց լեղաքարային խիթի նոպայի արտահայտություններն են։ Լեղաքարային հիվանդությունը բնութագրվում է լեղապարկում կամ լեղածորաններում քարերի առաջացմամբ։ Հիվանդության հիմքում նյութափոխանակության, առաջին հերթին լիպիդների, ինչպես նաև կալցիումի, բիլիռուբինի փոխանակության խանգարումներն են։ Այս խանգարումների արդյունքն էլ քարերի առաջացումն է։ Նշանակալի դեր ունի խոլեստերինային փոխանակության խանգարումը, հիպերխոլեստերինեմիայի և լեղու մեջ խոլեստերինի պարունակության բարձրացումը։ Քարը ինքը սուբստրատ է, որը առաջանում է ի հաշիվ նյութափոխանակության խանգարման, մասնավորապես խոլեստերոլի փոխանակության կամ կալցիումի փոխանակության կամ պիգմենտների փոխանակության խանգարման։ Դա առավելապես իհարկե խոլեստերոլային քարեր են, որոնք կազմում են մոտ 85%-ը բոլոր քարերի։ Լեղաքարային հիվանդության պատճառները բավականին շատ են. Ճարպակալումները, անկանոն սնունդը, նստակյաց ապրելակերպը, ավելորդ քաշի, սուտ անկումը։ Լեղաքարային հիվանդությունը սպառնում է հիմնականում 30-ից բարձր տարիքի մարդկանց։ Կան հիվանդություններ, որոնք որ կարող են բերել նույն լեղաքարային հիվանդությանը։ Այդ հիվանդության թվին է պատկանում օրինակ հեմոլիտիկ անեմիաները, բորբոքային հիվանդությունները կարող են բերել, այսինքն հետհոսքը, աղիներից հետհոսքը դեպի լեղուղիներ կարող է նպաստել նրան, որ մեծ քանակությամբ մանրեներ հայտնվեն այդ լեղուղիներում և առաջացնել բորբոքումներ։ Նույն կերպ է բացատրվում նաև հեմոլիտիկ անեմիաների, հեմոլիտիկ դեղնումների դեպքում պիգմենտային քարերի առաջացումը, երբ լեղին գերհագենում է բիլիռուբինով։ Սակայն լեղաքարային հիվանդությամբ տարապող ոչ բոլոր մարդկանց արյան մեջ է բարձր խոլեստերինի կուտակումը։ Բոլոր հիվանդությունները այդում և լեղաքարային հիվանդությունը ավելի երիտասարդացել են, 20 տարեկան, 18 տարեկան անձի մոտ կարելի է տեսնել, այնինչ իմ սովորած դասագրքերում չէր նկարագրվում նման դեպքեր։ Դա կախված է նրանից, որ այո, նախկինում մարդկանց սնունդն էլ այլ էր, այսօր այդ fast food-ը, հա, արագ պատրաստման սնունդը շատ է շատացել մեր օրակարգում, իսկ դրանք աղի սնունդ են, կծու սնունդ են, հա, այդ աղի գերքանակներն էլ իրենց հերթի նպաստում են լեղաքարային հիվանդության առաջացման։ Իսկ դպրոցական երեխաները միշտ ուտում են դա, այսինքն նրանք արդեն գնում են այդ ուղով։ Ինչպես հայտնի է, քարեր գոյացնող հիմնական տարերը խոլեստերինը, բիլիռուբինը և կալցիումը գտնվում են լեղու մեջ, անկայուն կոլոիդ լուծույթի տեսքով։ Լեղու մեջ խոլեստերինի լուծված վիճակում մնալը պայմանավորված է գլխավորապես լեղաթթուներով։ Ժամանակակից բժշկագիտությունը քարերի առաջացման մեջ որոշիչ նշանակություն է տալիս լեղու ֆիզիկաքիմիական բաղադրության խանգարումներին։ Առաջացման համար բավականին երկար ժամանակ է պահանջվում։ Լեղաքարային խիթը դա թերևս նվազագույնն է, որը որ կարող է առաջացնել լեղաքարային հիվանդությունը, և իր բարդություններով, հաջորդ բարդություններով հանդերս նա կարող է լինել խիստ վտանգավոր և շատ դեպքերում անգամ սպառնալ կյանքին։ Ճարպակալման ժամանակ խանգարվում է նյութափոխանակման պրոցեսը, մեծ մասամբ դա վերաբերվում է լիպիդների փոխանակման պրոցեսին, և դա բերում է ավելի ծանրաբեր, լեղապարկը աշխատում ավելի ծանրաբեր ռեժիմի տակ և դա բերում է քարերի կուտակման։ Լեղաքարային հիվանդությունը կարող է առաջանալ նաև վարակների առկայության պարագայում։ Լեղապարկի բորբոքման դեպքում սպիտակուցներով հարուստ էքսուդատը խախտում է լեղու կոլոիդային և քիմիական բաղադրությունը։ Դրա արդյունքում տեղի է ունենում խոլեստերինի, բիլիռուբինի, կալցիումի նստեցում և խառը քարերի առաջացում, որոնք բնորոշ են լեղապարկի վարակային ախտահարումներին։ Լեղապարկում լեղու կանգը նախապայմանները ստեղծում քարերի առաջացման համար, քանի որ նպաստում է լեղու ավելի մեծ խտացմանը և դրանում բիլիռուբինի ու խոլեստերինի կուտակումների բարձրացմանը։ Իսկ լեղաթթուների աստիճանական ներծծումը հանգեցնում է լեղու մեջ դրանց նվազեցմանը։ Բացի այդ, լեղու կանգը կարող է բարենպաստ լինել վարակի զարգացման համար։ Լեղու կանգին հանգեցնող էական գործոններն են լեղապարկի ու ծորանների ատոնիան,
լեղուղիների անատոմիական փոփոխությունները, ծռումներ, կպումներ, սպիեր, ինչպես նաև լեղապարկի դատարկմանը խանգարող զանազան հանգամանքները, ներվորովայնային ճնշման բարձրացումը հղիության ժամանակ, ներքին օրգանների իջեցումը, քրոնիկ փորկապությունները, սակավաշարժ կենսակերպը, սննդի հազվադեպ ընդունումը եւ այլն։ Այսօր դարի առաջ կանգնած խնդիրը հիպոդինամիան, որը իր մեծ նշանակություն ունի։ Ես սիրում եմ ամեն ինչ ժառանգականության ավելի շատ նշանակություն տալ, քան մյուս գործոններին, հղիությունը եւս բերում է լեղաքարային հիվանդության ավելի շատ առաջացման քարի գոյացման մի քանի մեխանիզմներով։ Լեղաքարային հիվանդությունը ինչի է մեծ մասամբ լինում իրական ծերի մոտ, դա բացատրվում է իրանց ֆիզիոլոգիական անհատակություններով։ Ավելնոտ քաշով կանայք ավելի շատ են հանդիպում, քան տղամարդիկ։ Իտ առաջինը, բայց տղամարդկանց մոտ ուրիշ ֆակտորն է առաջ գալիս, այդ ծխելն է, ալկոհոլի ընդունումը։ Շատ կարևոր նշանակություն ունի նաև խմելու ջուրը, հատկապես մեր երկրում կուզենամ շեշտել դրա մասին, քան որ լեռնային շրջանում ենք մեր ապրում, մեր ջուրը ավելի հարուստ է ծանր մետաղներով, հանքային էլեմենտներով, մեր հանքային ջրերը ընդհանրապես շատ տներում կան, որ դրանք որպես խմելու ջուր են կիրառվում։ Ուզում եմ ասել, ոչ, դա սեղանի հանքային ջուր չի, դա բուժիչ առողջարար ջուր է եւ պետք չէ ամեն օր կիրառել։ Հիմնական շեշտը սննդային սովորույթներից է։ Մենք էլի տարածաշրջանային մեր սովորույթներով կովկասյան ժողովուրդ ենք, սիրում ենք կծու թթու շատ աղի ուտելը, շատ համեմունքներով հարուստ սնունդը, հա, կծու թթու աղի սնունդը եւս նպաստում է լեղաքարային հիվանդության առաջացմանը։ Լեղաքարային հիվանդությանն առավել բնորոշ է ցավերի նոպան աճ թուլակողում, լեղային կամ լյարդային խիթը։ Կան առանց ախտյանիշի ընթացող լեղաքարային հիվանդություն, երբ մենք ուղղակիորեն ունենք լեղապարկում քարեր, դրանք որևիցե կլինիկորեն դրսևորում, կլինիկական դրսևորում չունեն։ Եվ ունենք իրավիճակներ, երբ որ լեղաքարային հիվանդությունը արտահայտվում է կլինիկապես։ Առաջինը դա լեղաքարային խիթն է, կոլիկան, երբ որ առաջանում են սպաստիկ բնույթի ցավեր աճ թուլակողի շրջանում։ Գանգատները կարող են լինել շատ տիպիկ եւ ոչ շատ տիպիկ, հա, սրտխառնոց փսխումից, դիսպեպտիկ սինդրոմից կսած, սրտխառնոց փսխում ցավեր աճ թուլակողում կամ երբեմն ճարագայթող ցավեր, որ դրան կարող է աճ թուլակողում չլինեն, բայց հա աճ ուսում, աճ թիակի շրջանում արդի կարող են ցավ զգալ, դեֆեկացիայի տարբեր աղիների գործունեության տարբեր խանգարումներ կարող են լինել, փորկապություն կամ լուծ։ Հիվանդը լինում է շատ անհանգիստ, իրան անհանգստացնում են ցավերը, դեն սուր ցավեր կարող են լինել, կարող են բութ ցավեր լինեն, բերանի խորոչի դառնությունը, այրոցը։ Սովորաբար խիթի նոպաներ առաջացնում են մանր քարերը, երբ դրանք տեղաշարժվում են լեղապարկի վզիկի շրջանից դեպի ելանցքը կամ անմիջապես պարկային ծորանը։ Ցավային զգացողությունների պատճառը լեղապարկի ու ծորանների սպաստիկ կծկումներն են։ Դրանք ծագում են լեղապարկի հանկարծակի ձգման եւ դրա մեջ ճնշման բարձրացման հետևանքով, լեղու արտահոսքի մեխանիկական խոչընդոտի պատճառով։ Դերևս լեղապարկում գտնվելը քարի ամենաանվտանգ դիրքն է։ Եվ երբ որ քարը լեղապարկային լեղածորանով տեղաշարժվում է դեպի արտալյարդային լեղածորաններ, առաջանում է ընդհանուր լեղածորանի խցանում։ Դա ինչ է նշանակում, որ լյարդը, մեր լյարդը անընդհատ գործողության մեջ է, անընդհատ արտադրվում է լեղի, բայց լեղին չի արտահոսում։ Լեղին լցվում է լեղածորաններ, լեղապարկ, անցնում դեպի լյարդային հյուսվածք, լյարդային հյուսվածքից արդեն անցնում դեպի շրջանառող արյուն։ Եվ այստեղ տեղի ունեմ օրգանիզմի թունավորում, ինքնաթունավորում արդեն։ Լեղին, որը որ չպետք է լինի արյան մեջ, անցնում է արյուն եւ առաջացնում համապատասխան երևույթ։ Մյուս կողմից նշված փոփոխություններից բացի նշված պրոցեսին կարող է միանալ նաեւ ինֆեկցիոն գործոնը։ Եվ այստեղ մենք կունենանք արդեն, այսպես կոչված, թարախային բորբոքումներ լեղածորանների, որոնք բավականին դժվար, ծանր, երկարատև
բուժման կարիք են երկում։ Երբ քարը տեղակայված է ուղղակի լեղապարկում, հնարավոր է նույնիսկ գանգատ չունենա պացիենտը, բայց այն դեպքում, երբ բարթանում է, հա, այդ վիճակը, ինձ բարթությունից հանդիսանում է հատկապես կալկուլյոս խոլեցիստիտները, քարային խոլեցիստիտները, որի ժամանակ մենք սոնոգրաֆիկ պատկերում տեսնում ենք լեղապարկի պատերի հաստացում, այտուց, պնդացում, խորոչում տեսնում ենք լեղու անհամասեռություն, քանզի նորմալ պետք է լեղին լինի անեխոգեն, այսինքն սև գույնի, այս դեպքում պարունակում է որոշակի հիպերոխոգեն ներառուկներ եւ նաեւ կարեւոր է սուր խոլեցիստիտների ժամանակ շրջակա այդ լեղապարկի շուրջ հեղուկի առկայությունը գնահատել, հարակից լիմֆատիկ հանգույցների մեծացումը գնահատել ուլտրաձայնային հետազոտությամբ։ Լեղային խիթը սովորաբար ուղեկցվում է սրտխառնոցով ու կրկնակի փսխումով։ Ռեֆլեկտոր մեխանիզմով է բացատրվում նաև տենդը, որը ոչ հազվադեպ ուղեկցվում է նոպային և դրա ավարտվելուն պես անհետանում։ Եթե տենդն ավելի երկար է պահպանվում, նշանակում է այն կապված է բորբոքային պրոցեսի հետ, որը բարդացնում է լեղաքարային հիվանդության ընթացքը։ Ժողովրդի կողմից այդքան ասված սուր խոլեցիստիտը նույնպես լեղաքարային հիվանդության բարդություն է, որը արտահայտվում է լեղապարկի բորբոքմամբ։ Բարդություններից հաջորդը դա լեղաքարերի լեղածորաններ, արտալյարդային լեղածորաններ տեղաշարժվելու պարագայում առաջացող իրավիճակն է, որը կարող է առաջացնել մեխանիկական դեղնուկ, երբ որ արգելք հանդիսանալով լեղու արտահոսքի ճանապարհին, լեղու կանգ է առաջանում օրգանիզմում և անցնում է լեղին արյան շրջանառություն, բերելով համապատասխան կլինիկական երևույթ։ Եվ լեղաքարային պանկրեատիտը, որը թերևս լեղաքարային հիվանդության ամենավտանգավոր և սարսափելի բարդություններից է, և տարածուն դեստրուկտիվ պանկրեատիտների զարգացման պարագայում պետք է նշեմ, որ հիվանդության մահացությունը խիստ բարձր թվերի է հասնում։ Ախտորոշման նպատակով նոպայից հետո իրականացնում են դուոդենալ զոնդավորում։ Լեղաքարային հիվանդության ախտորոշման համար մեծ նշանակություն ունի լեղապարկի գերձայնային հետազոտությունը։ Միշտ սկսում ենք ամենահեշտ հետազոտությունից։ Տվյալ պարագայում դա սոնոգրաֆիան է։ Հեշտ ասածը դա նշանակում է հանրամատչելի, բայց դա չի նշանակում, որ հետազոտությունը ինֆորմատիվ չէ։ Քարերի դեպքում պետք է ասեմ, որ ուլտրաձայնային հետազոտությունը հանդիսանում է լավագույն մեթոդներից է մեկը, քանզի հանրամատչելի է և հատկապես շտապ իրավիճակներում շատ կիրառելի է, չունի որևէ հակացություն տարիքային սահմանափակում և շատ հաճախ լինում է, որ հենց առաջնային հիվանդները դիմում են հա ուլտրաձայնային հետազոտության։ Իհարկե լինում են դեպքեր, երբ մենք պատահական ենք հայտնաբերում ուղղակի պլանային կարգով հետազոտության ընթացքում։ Արյան և մեզ ընդհանուր հետազոտությունը և կենսաքիմիական հետազոտությունները, որոնք ներառում են իրենց մեջ գամագլուտամիլ տրանսպեպտիդազան կամ այլ կերպ կոչվում է գամագլուտամիլ տրանսֆերազան, ալանին ամինատրանսֆերազան, ասպարտատ ամինատրանսֆերազան և հիմնային ֆոսֆատազան և բիլիրուբինի քանակի ախտորոշումը շիճուկի մեջ։ Պետք է ասել, որ այս հիվանդության դեպքում մենք կնկատենք անպայման այդ ферментների մի քանի անգամ բարձացում, ակտիվության բարձացում, որը կհամապատասխանի սերության պրոցեսի աստիճանին կամ հիվանդության սերության աստիճանի, առավել զգայուն են այս ферментներից գամագլուտամիլ տրանսպեպտիդազան և հիմնային ֆոսֆատազան, որոնց կտրուկ բարձացումը խոսում է այդ պրոցեսի սրացման մասին։ Լեղապարկում կարող ենք լինել միայնակ և բազմաթիվ, հա, իհարկե շատ ավելի հաճախ հանդիպում են բազմաթիվ քարերով։ Այս դեպքում լեղապարկում մենք տեսնում ենք կոնկրիմենտի առկայությունը, գնահատում ենք նրա ձևը, չափը, քանակությունը, տեղադրությունը, որ հատվածում է տեղակայված։ Ուլտրաձայնային հետազոտությամբ քարերը կարող են երևալ ավելի հիպերեխոգեն, այսինքն էխո պոզիտիվ և էխո նեգատիվ, հա, կախված իրենց որակական բնույթից, այսինքն եթե քարը առավել շատ պարունակում է կալցիումական հաղաղեր, ինքը ավելի սպիտակ է երևում, հա, և ավելի հիպերեխոգեն է կոչվում։
Եվ շատ կարևոր ախտանիշ է, որ իրենց հետևում իրենք ունենց տվեր։ Մյուս քարերի տեսակները ավելի փխրուն են, այսինքն այնտեղ խոլեստերինային, բիլիռուբինային քարերը, որոնք իհարկե վերջնական բարձվում են միայն լաբորատոր քննությունից հետո։ Սոնոգրաֆիկ իրենք ավելի փխրուն տեսք ունեն, ավելի հիպոէխոգեն են։ Մեզի մեջ կարող ենք ուրոբիլինոգեն հայտնաբերել հիվանդության դեպքում, իսկ երբ որ իրենք կգան արդեն բուժված, ուղղակի դրանց շատ թույլ քանակները կնկատենք, որոնք աննշան են և նորմային սահմաններում են։ Իսկ արյան հետազոտությունը պետք է մեզ տա արդեն նորմային սահմաններում պատկեր։ Եթե կա պատրվածք, արդեն առաջանում է լեղային պերիտոնիտ ասված, այսինքն որովայնամզի լեղու կողմից գրգռում և բորբոքում, կատեն շատ ինֆորմատիվ է, իդե պացիենտը կարող է լինել շոկային վիճակում դրա արդյունքում, այսինքն երբ որ լեղապարկը բորբոքվել է և համապատասխան բուժական միջոցառումներ չեն ձեռնարկվել, բարդություններից մեկը նաև պատրվածքն է լեղային պերիտոնիտը։ Նման տիպ պացիենտ ունենք, շատ կարևոր է այդ ժամանակ կոմպյուտերային տոմոգրաֆիայի դերը։ Մենք հստակ կարողանում ենք տեսնել լեղապարկի վիճակը, լեղապարկի պատերի վիճակը, և նշված ասպարագայում, երբ կար արդեն լեղապարկի պատրվածք, հստակ կտեսնենք, թե կա արդյոք լեղու թափանցում դեպի որովայնի խոռոչ, և սա հենց այդ պատկերն է, որ տեսնում ենք լեղապարկի պատի ամբողջականության խախտում, և այս գորշ պարունակությունը, որ այստեղ կա, դա արդեն այդ լեղու արտահոսքն է դեպի որովայնի խոռոչ, լեղային պերիտոնիտ ասածը։ Բավականին բարդ իրավիճակ է, պահանջում է շտապ վիրաբուժական գործողությունների։ Իրականացվում է նաև մագնիսառեզոնանսային շերտագրում։ Այն մասնավորապես կիրառելի է լեղուղիների ընդհանուր վիճակը գնահատելու համար։ Այդպիսով հաջողվում է հայտնաբերել քարերի առկայությունը, պարզել լեղապարկի կառուցվածքային վիճակը, լեղածորանների լայնացումը և քարերի առկայությունը լեղածորաններում։ Հնարավոր է, որ քարի առկայություն լինի լեղուղիներում, բայց սոնոգրաֆիկա հետազոտությամբ չի երևա։ Պատճառը հիմնականում կարող է լինել հարակից բորբոքումը, հարակից լեղու խտացումը։ Մագնիսառեզոնանսային տոմոգրաֆիան երբեմն հնարավոր է անել, նույնիսկ նախքան կատենել, և քանի որ կատե հետազոտության համար խիստ բժշկական ցուցումներ են պետք, քանի որ ինքը ճառագայթային մեթոդ է և մենակ բժշկի ուղղորդման դեպքում ենք մենք հետազոտում։ Օրինակ, երբեմն լինում է սոնոգրաֆիկ, մենք տեսնում ենք լեղուղիների լայնացում, բայց հստակ չեն կարողանում դիֆերենցիալ, դա ինչով է պայմանավորված։ Բավական բարդ հետազոտություն է, կոչվում է MR խոլանգիոգրաֆիա, լեղուղիների հետազոտությունը, կարողանում ենք տեսնել և դիֆերենցիալ լեղածորանում առկա թանձր լեղակույտ ենթադրենք, կամ միգուցե պոլիպանման փոքրիկ գոյացություն, որը նույնպես այլ մեթոդներով չի երևում, ի դեպ ասեմ, կատեով էլ դա չի երևա, կամ փոքրիկ քարերի առկայությունը, որոնք քրոնիկ, այսինքն փոքրիկ մի քանի միլիմետր անց քարեր են, որոնք ինչ-որ մի պարբերականությամբ անցնում են լեղածորան, առաջացնում են հոսքի խանգարում, խոլանգիտի երևույթներ լեղածորանների բորբոքում, այնուհետև անցնում են, այսինքն այդ ամեն ինչի համար շատ կարևոր է MRT-ն։ Լեղաքարային հիվանդությունը պետք է անհապաղ բուժել։ Հակառակ պարագայում ժամանակի ընթացքում կարող են արձանագրվել այլ օրգան համակարգերի ախտահարում և ֆունկցիայի խանգարումներ։ Գոյություն ունեն քարերը, որը բժշկության մեջ տերմինոլոգիա կա, նիմիի կամնի, որը կարող է տարիներով չանհանգստացնի հիվանդին, և կան քարեր, որը գտնվում է լեղապարկի հատակի վրա են գտնվում իրանք, և կարող են տասնյակ տարիներ չանհանգստացնել հիվանդին, բայց այդ քարերը ունեն շատ մեծ վտանգ, որովհետև իրանք կարող են հետո տալ արդեն չարվորակ հիվանդություն։ Ընդհանուր ինտոքսիկացիոն երևույթները առաջացնում են ախորժակի կորուստ, մարսողության և ընդհանուր նյութափոխանակության խանգարումներ, որոնք էլ հանգեցնում են կյանքի որակի վատացմանը։ Պետք է անպայման հիվանդը լինի բժշկի հսկողության տակ, եթե լինեն առաջի սիմպտոմները, որովհետև հայտնի է, որ սիմպտոմները հիվանդության պահից կարող են զարգանալ 10-12 տարի անց, և դրա պատճառը լինում է ինչը, դիետայի խանգարումը, կարող է սկսվի սուր պրոցեսից։ Եթե քարերը խոլեստերինային են կամ այսպես խոշված ռենգեն նեգատիվ քարեր են, այդ դեպքում կան դեորայք, ուրսոդեզոքսի խոլաթթու պարունակող դեորայքները, որոնք կարող են
լուծել քարերի չափերը փոքրացնել, բայց նորից եմ կրկնում, դրանք բացառապես ռենտգեն նեգատիվ քարեր պիտի լինեն, հա, եւ չափերով փոքր պիտի լինեն, քանի որ ցանկացած դեղորայք, որը այս կամ այն ձևով ազդում է քարի լուծման վրա, նա նպաստում է որոշակի շարժողականության, այսինքն եւ լեղու արտահոսքն է ավելի ակտիվ դարձնում, լեղու կազմն է փոխում ջրիկանում։ Ոչ մի դեպքում կատեգորիկ հակացուցված է լեղամուխ պրեպարատների կիրառումը, բույսեր, որոնք ունեն լեղամուխ ազդեցություն։ Այն մենք շատ սիրում ենք մեր սարերի խոտերը, ծաղիկները եւ այլն, անթարամը, չգիտեմ ինչը խմել, չի կարելի։ Այդ քարերը կարող են շարժվել, ծորանը խցանել եւ արդեն կյանքի ցուցումով վիրահատության հարց առաջանա։ Հիվանդագին վիճակի կանխարգելումը ենթադրում է լեղու արտահոսքի համար պայմանների ստեղծում եւ քարագոյացման հանդեպ հակման նվազեցում։ Խորհուրդ է տրվում շարժուն կենսակերպ, սննդի հաճախակի ընդունում, այսպես կոչված վնասակար խոլեստերին պարունակող մթերքների օգտագործման սահմանափակում։ Լեղակարային հիվանդությունը քրոնիկ հիվանդություն է, պետք է հիշել, եւ սրացման ժամանակ ամենահիանալի սննդակարգը մի քանի օր ուղակի ոչինչ չուտելն է։ Սրացման ժամանակ, եթե իհարկե վիրահատական բուժում չկա եւ խոսքը դեղորայքային բուժման մասին է, այս ժամանակ պետք է մարսողական համակարգը, քանի որ շատ բորբոքված ու գրգռված վիճակում է, ցանկալի օրական առաջին գոնե 1-2 օրը խմել մեծ քանակի հեղուկներ, քանի որ լեղապարկը իրենց ներկայացնում է պարկ, որի մեջ կուտակվում է լեղին, հա, իսկ ժամանակ առ ժամանակ ինքը պիտի դատարկվի։ Լեղապարկը դատարկվում է միայն այն ժամանակ, երբ որ մենք ինչ որ մի բան ուտում ենք, հա, եւ այդ կերակուրը իջնում է 12 մատնյա աղիկ։ Երկար ժամանակ ճուտելու դեպքում լեղին այդպես կուտակվում է լեղապարկում, թանձրանում է եւ նստվածք կարող է առաջացնել, որի հետևանքով եւ առաջանում քարեր։ Երբ սրացման փուլը անցնում է, աստիճանաբար կարելի է մտցնել քերած շիլայանման ապուրներ եւ շիլաներ, աստիճանաբար հետո մտնում է կատնաշորը սննդակարգի մեջ, այն յուղ մսամթերքը, ձկնեղենը եւ այս ընթացքում կարելի է նաեւ ժելեներ, բանջարեղենային մուսեր, բանջարեղենային ապուրներ, ու աստիճանաբար սննդատեսակը և աստիճանաբար օգտագործող սննդանյութերի սննդատեսակների քանակը աստիճանաբար ավելանում է։ Կրկնվող նոպայի դեպքում, որը չի անցնում սպազմոլիտիկներով, հիվանդին ցուցված է խոլեցիստեկտոմիա, այսինքն լեղապարկի հեռացում։ Լաբորասկոպիկ խոլեցիստեկտոմիան համարվում է ստանդարտ ոսկե մեթոդ։ Մարդիկ շատ հաճախ ասում են, թերապևտներն ասում են, մենք կբուժենք, վիրաբուժներն ասում ենք, մենք կվիրահատենք։ Սայն դեպքեցի, երբ բոլոր թերապևտները պիտի միանշանակ հիվանդին նախապատրաստեն վիրահատության։ Հրաշքներ չեն կատարվելու, քարերը ինքնուրույն չեն վերանալու, պիտի վիրահատել։ Այստեղ այլ հարց է առաջանում, երբ վիրահատել, վիրահատության եւ ինչպես վիրահատել, հա, վիրահատության որոշումը կայացնում է վիրաբուժը։ Լեղակարային հիվանդության բուժման միակ տարբերակը դա վիրահատական բուժումն է։ Ինչի՞ եմ նման ձևով նշում, որովհետեւ լեղակարային հիվանդությունը, լինելով ոշակյորեն նյութափոխանակության հիվանդություն, եւ որպես սուբստրատ լեղակարային հիվանդության ունենալով, դեպքում ունենալով քարեր լեղապարկում, գիտության, բժշկության զարգացման ողջ ճանապարհին, վերջի վերջո դրա միակ բուժման ձևը եղել է վիրահատությունը։ Երբեմն առաջանում է անհետաձգելի վիրահատական միջամտության անհրաժեշտություն։ Վիրահատության համար ցուցում է հանդիսանում քարի առկայությունը եւ կլինիկական երևույթների դրսեւորումը։ Չնայած բոլոր այն դեպքերում, երբ որ լեղակարային հիվանդությունը ախտորոշվում է պատահաբար այլ պրոֆիլակտիկ հետազոտությունների ժամանակ, որպես վիրաբույժ մենք պարտավոր ենք հիվանդին տեղեկացնել, որ անգամ եթե հիմա հիվանդը չունի կլինիկական, հիվանդությունը չունի որևիցե կլինիկական դրսևորում, դա չի նշանակում, որ այն չի կարող ունենալ հետագայում։ Եվ տեղեկացված լինելով իր հիվանդության մասին, սա այն դեպքերից մեկն է, որ ավելի լավ է կանխարգելել հիվանդության բարդությունների զարգացումը, քան հետո բուժել այդ բարդությունները։ Հատկապես այնպիսի բարդացումների դեպքում, ինչպիսիք են լեղապարկի MPM-ն, թարախային կուտակումով լեղապարկի սուր բորբոքումը, լեղապարկի թափածակումը լեղային պերիտոնիտի առաջացումով, կամ լեղային խիթի հաճախակի և պահպանողական բուժմանը չի ենթարկվող նոպաների դեպքում։ Լեղապարկի ֆունկցիան իր վրա է վերցնում լյարդը և լեղածորանները։ Օրգանիզմը ունի բավականին լուրջ ադապտացիոն հատկություններ, և որոշ ժամանակ անց լեղապարկի ֆունկցիայի կարիքը այլևս չի զգացվում։
բայց պետք է նշեմ, որ չի զգացվում այն դեպքերում, երբ որ հիվանդները որոշակի կանոններ պահպանում են, մասնավորապես խոսքս վերաբերում է սնման ռեժիմի, սնման քանակի, սննդի որակի առումով, հա, բնականաբար եթե հիվանդները ունեն արտարոց սննդային նախասիրություններ, այս դեպքում իհարկե կարող են լինել խանգարումներ, բայց պետք է նշեմ նաև, որ շատ հաճախ մենք հեռացնում ենք այնպիսի լեղապարկեր, որոնք ամբողջությամբ լցված են լինում քարերով, եւ պրակտիկորեն նմանատիպ հիվանդների մոտ, մեծ քարերով, ամբողջությամբ խցանված լեղապարկերով հիվանդների մոտ, լեղապարկը այլևս որևիցե ֆունկցիա չի իրականացնում, եւ լեղապարկի հեռացումը ընդամենը ապահովագրում է հիվանդին հետագա բարդությունների առումով։ Իհարկե, եթե քարը եզակի քար է, հատակում ֆիքսված քար է, կարելի է եւ հիվանդին պանիկայի մեջ չգցել, չասել, որ այդու հայց էս վարկյան պիտի գնաս վիրահատության, բայց էլի պիտի պատրաստ լինի դրան տարիների ընթացքում։ Եթե չհետևել, չզբաղվել սնունդին, չհետևել, այդ ընթացքում պիտի սննդակարգ պահել։ Միանշան պիտի խուսափել ճարպոտ, թթու, կծու, սնունդից, կոտորակային պիտի ուտել, երկար ժամեր քաղցած չմնալ, հեղուկները շատ կիրառել ավելի, քան սովորաբար են կիրառվում։ Չհետևելու դեպքում լեղապարկի բորբոքում կարող ենք ունենալ, քարերի շատացում եւ շարժում կարող ենք ունենալ, որոնք կարող են գալ ծորանը խցանել, իսկ այս դեպքում արդեն էլի եմ կրկնում կյանքի ցուցումով կատարվի իրահատությունեն եւ հրատապ, իսկ հրատապ վիրահատությունները միշտ թե վիրահատող բժշկի, թե հիվանդի, թե անեսթեզիոլոգի համար ավելի ստրեսային են, խուճապահար վիճակում կատարվող, բնականաբար ավելի նախընտրելի են պլանային վիրահատությունները եւ ելքը ավելի բարվոք է պլանային վիրահատությունների դեպքում։ Ես կոչ եմ անում մեր հարությանը, մեր բոլոր հիվանդերին, ովքեր ունեն, գիտեն, որ իրենք ունեն լեղաքարային հիվանդություն, սակայն այն կամ քիչ է անհանգստացնում կամ չի անհանգստացնում, լինել խիստ հետևողական, չխափնվել տարբեր խորհուրդների եւ չզբաղվել այսպես կոչված քարաթափման միջոցառումներով, որոնք կարող են ունենալ կատաստրոֆիկ հետևանքներ։ Նորից եմ կրկնում, չկա նման բուժման եղանակ։ Ամփոփենք։ Լեղաքարային հիվանդությունները օրգանիզմի ընդհանուր նյութափոխանակության խանգարումն են։ Դրանք ուղեկցվում են լեղապարկում եւ հատկապես լեղաձորաններում քարերի առաջացմամբ եւ կարող են արտահայտվել նոպաների տեսքով։ Առավել անհանգստություն են պատճառում նոպաները, որոնք կարող են տևել մի քանի օր, ուղեկցվելով չդադարող ցավերով, սրտխառնոցով, ախորժակի բացակայությամբ, թուլությամբ, ընդհանուր ինտոքսիկացիոն երևույթներով։ Հիվանդությունն ախտորոշվում է մի քանի գործիքային հետազոտությունների միջոցով։ Իրականացվում է դուոդենալ հեղուկի փորձաքննություն, ուլտրաձայնային հետազոտություն, մագնիսառեզոնանսային շերտագրում։ Դեպքերի մեծամասնությունում վիրահատական միջամտությունն անխուսափելի է, երբեմն նշանակվում է դեղորայքային բուժում և սահմանվում խիստ դիետա։